եկես սրարքերություն քո, եղիցին կամքով։ Աղոթում է ամենայն հայոց կաթողիկոսը մեծ հայրենականում եւ Արցախյան հերոսամարտում իրենց կյանքը ընծայած հայրենիների հոգիների համար։ Բռնազավթված է Արցախը։ Գարեգին II պատգամն է, որ չմոռանանք տասնամյակներ շարունակ մեզ եռատոն պարգևած հայրենիների սխրանքը։ Այն հայրենասիրության ոգեշնչող օրինակ է, ինչպես համաշխարհային երկրորդ պատերազմում չարի ու ֆաշիզմի դեմ պայքարը։ Տասնամյակներ շարունակ այսօրը մեզ համար նշանավորվել է նաև Արցախյան գոյամարտի հաղթանակով։ Այսօր, երբ բռնազավթված եւ հայաթափված է Արցախը, պարտավոր ենք շարունակել հետամուտ լինել հայրենազրկված արցախահայության իրավունքների պաշտպանությանը։ Անցյալի այս իրադարձությունները մեզ պետք է ամուր եւ հաստատական պահեն զորեղ ու անվտանգ պետության կերտման մեր տեսիլքների իրագործման ճանապարհին։ Մայիսի 9-ը համաշխարհային երկրորդ պատերազմում խորհրդային միության եւ արևմտյան դաշնակիցների տարած հաղթանակի օր է անվանել Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանի ուղերձից տպավորություն է, որ եռատուն Հայաստանում չի էլ եղել։ Նա խաղաղությունից է խոսել, իսկ Արցախի մասին որևէ հիշատակում չկա։ 2026 թվականի մայիսի 9-ը նշում ենք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված խաղաղության պայմաններում։ Արդեն 2 տարի Հայաստան-Ադրբեջան հրաձգության հետևանքով ոչ զոհ ունենք, ոչ վիրավոր, մեր սահմանամերձ բնակավայրերն ապրում են հրաձգություններից զերծ միջավայրում։ Այսօր էլ են աշխարհիկ ու հոգևոր ղեկավարները առանձին այցելել հաղթանակ զբոսայգի։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը կառավարության անդամների հետ ծաղիկները խոնարել ու ծաղկեպսակ դրել երկրորդ համաշխարհայինի ժամանակ խորհրդային միության բանակի կազմում հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի անմար կրակի մոտ։ Մենք հիշում ենք մեր պապերին, իրենց սխրանքը։ Պապերի հիշատակը հարգելու է եկել փոխարտգործնախարար Մնացական Սաֆարյանը։ Հաշտ է արդյոք այս իրողության հետ, որ եռատոն չէ Հայաստանում, չի պատասխանում Սաֆարյանը։ Հաշտեք, որ այլևս եռատոն չէ այսօր։ Ես նշեցի այսօրվա խորհուրդը, ավելացնելու բան չունեմ։ Ծնունդով արցախցի Արմեն Գրիգորյանն էլ է վարչապետի նման կարծում, թե Ղարաբաղյան շարժումը ճակատագրական սխալ է եղել։ Այն իրականություն, որ մենք այսօր ունենք, ցույց է տալիս հենց վարչապետի հայտարարության տրամաբանությունը, որտեղ եթե այդ ճանապարհը, որ մենք ընտրել ենք, արդյունավետ լիներ, այսօր մենք այս արդյունքը չէինք ունենա։ Մենք եկել հասել ենք այս արդյունքի եւ տեսել ենք այն իրականությունը, որ ունենք, եւ ըստ դրա եզրահանգումներ ենք կատարել։ Եզրահանգումներ կանի Հայաստանի կառավարությունը Ռուսաստանի զգուշացումներից։ Մոսկվան պարզաբանում է պահանջում Երևանում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովի ժամանակ Ռուսաստանի հասցեին Զելենսկիի սպառնալիքների համար։ Ես ծանոթ չեմ այդպիսի հայտարարությունների։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը չի լսել, որ Զելենսկին ասել է, թե Մոսկվայում մայիսի 9-ի տոնական շքերթին ուկրաինական դրոններ էլ կարող են մասնակցել։ Այդ հայտարարությունից հետո Ռուսաստանի արտգործնախարարություն է կանչվել Հայաստանի դեսպանը։ Նրա միջոցով հայտագիր է ուղարկվել Հայաստանի արտգործնախարարություն։ Դրան պատասխանելու կարիք դեռ չի տեսնում փոխարտգործնախարարը։ Փոխանցել են հայտագիր, եթե կարիք լինի, մենք դրան կպատասխանենք։ Բովանդակությունը ինչ է։ Կապված էր այստեղ կայացած գագաթնաժողովի հետ։ Ըստ աղ Արմեն Գրիգորյանի, Հայաստանը պարտավոր չէր հետևել, թե ինչ հայտարարություններ են հնչում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովում։ Մենք չենք կարող հետևել, ով ինչ հայտարարություն է անում, հա։ Այս մասով ես կարծում եմ կարևորը Հայաստանը ինչպիսի հայտարարություններ է անում։ 2022 թվականին ռուս-ուկրաինական պատերազմից հետո ստեղծված Եվրոպական միջկառավարական ֆորումը Գրիգորյանի կարծիքով պարզապես մի միջազգային միջոցառում է, որը բարձր մակարդակով անցկացվել է Երևանում։ Պահպանել ենք ֆորմատ այդ համայնքի ժողովի անցկացման եւ ես այդտեղ որևէ խնդիր չեմ տեսնում։ Հայ-ռուսական հարաբերությունների մասին խոսել չի ցանկանում Հայաստանում Ռուսաստանի դեսպանը։ Նա հրաժարվել է պատասխանել դեսպան Արսենյանին Դաշնության արտգործնախարարություն կանչելու մասին լրագրողների հարցերին։ Կողմնորոշվեք հրապարակված տեքստով, ես ավելացնելու բան չունեմ։ Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչներից միայն Ռուսաստանի դեսպանին են տեսել հաղթանակ զբոսայգում լրագրողները։ Դեսպանատան աշխատակիցների հետ դեսպան Կոպիրկինը ծաղիկները խոնարել հայրենական պատերազմի զոհերի հիշատակի անմար կրակի մոտ, ծաղկեպսակ դրել հուշակոթողի մոտ։ Թերեզա Կադաևչյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։